Հանգստություն պահպանիր, հունվարի 26, քո հոգու վիճակը անխռով ու հանգիստ պահիր, չկա դրանից ավելի կարևոր ու անհրաժեշտ մի բան, ամեն ինչ ինձ թող, քո առաջնահերթ խնդիրն է հանգստություն պահպանել զգացումի մեջ իմ ներկայության, թույլ մի տուր, որ անգամ մի րոպեով մի որևէ խռովահույս զգացում մնա քո մեջ, խռովյալ վիճակը կարող է տարիներով վաստակած օրհնությունը խափանել մի վայրկյանի մեջ. Կարևոր չէ, թե ով կամ ինչ է քեզ հուզմունք կամ խրով կպատճառի, քո առաջին քայլը պետք է լինի ոչինչ չանելով դադար առնել, մինչև որ բացարձակ հանգստությունը գա ու տիրի քեզ. Երբ քո և իմ միջև մի որևէ արգելք է կանգնում, այդ նշանակում է, որ իմ զորությունը ուրիշ առուների մեջ է հոսում. Փոխանցիր ուժը, հոսիր, հոսիր. Ես չեմ կարող օրհնել այն կյանքը, որ առվակի գործը չի կատարում. Իմ հոգին չի հանդուրժում ոչ ճահճացում ու ոչ էլ կարծրացում. Հոգու ճշմարիտ զորությունը շարունակ պետք է հոսի, ուստի ամեն ինչ, ամեն օրհնություն փոխանցիր ուրիշներին. Բնակվիր իմ մեջ, տես թե քանի հոգու օրհնություն կբերես ամեն օր, շարունակ իմ ներկայության մեջ ապրիր։